Ըստ Եվրոպայի խորհրդի կայքէջի, հունիսի 22-ին գումարվել է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի մոնիտորինգի հանձնաժողովի նիստի օրակարգում 4-րդ հարցը Հայաստանի վերաբերյալ տեսակետների փոխանակումն է։ Նախատեսվում է նաև, որ մյուս շաբաթ ԵԽԽՎ բյուրոն կանդրադառնա Լեռնային Ղարաբաղի խնդրով ենթահանձնաժողովի վերստեղծման հարցին։ Եվ վերջապես, վեհաժողովի լիագումար նստաշրջանում քննարկվելից 1-2 զեկույցներում կան անդրադարձեր մեր երկրին առնչվող հարցերին։ Այս ամենի մասին ենք այսօր զրուցելու Ազատություն ռադիոկայանի հյուրերի՝ ԵԽԽՎ Հայաստանի պատվիրակությունում ՀՀԿ ներկայացուցիչ Հերմինե Նաղդալյանի և ԵԽԽՎ Հայաստանի պատվիրակությունում ժառանգության ներկայացուցիչ Զարուհի Փոստանջանի հետ։ Տիկին Փոստանջան, ձեր կարծիքով ինչպես կանդրադառնա հավաքների ազատության նաև վերջերս դրսևորվող սահմանափակումները ու ԵԱՀԿ-ի կողմից քննադատված հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքի ընդունումը մոնիտորինգի հանձնաժողովում սպասվող քննարկման վրա, քանի որ սրանք երկուսն էլ հարցեր են, որոնք առնչվում են Հայաստանի վերաբերյալ ԵԽԽՎ բանաձևերին։ Ես պետք է անդրադառնամ նրան, որ քանի որ այն զեկուցողները, որոնք նշանակված են Հայաստանի ժողովրդավարական ինստիտուտների մասով պատրաստված զեկույցների համար կամ պատասխանատու են դրանց համար, ցավալի է, բայց նրանք երկու անգամ է արդեն հետաձգում են իրենց այցը Հայաստան։ Ենթադրում եմ, որ այս անգամ էլ կհետաձգվի։ Եվ քանի որ, այո, այս բոլոր հարցերը իհարկե կուտակվել են և դրանց լուծումը պետք է տրվեր նաև իրենց այցելության հետագա նաև զեկույցի միջոցով, թե ինչ պետք է նրանք ամրագրեին իրենց զեկույցում։ Ես, քանի որ մի քանի անգամ ներկայ եմ եղել մոնիտորինգի հանձնաժողովի նիստերին, եթե չի լինում զեկույց, եթե չի լինում պատրաստված փաստաթուղթ, ապա անդրադարձը շատ հպանցիկ է լինում և մոտավորապես տևում է մի քանի րոպե, մի քանի հարցի փոխանակություն է տեղի ունենում։ Այս վերջի իրադարձությունները կապված մամուլի ազատության հետ և օրենսդրության փոփոխության հետ, նաև հավաքները, նաև այն, որ ներկայիս պահին քաղման տարկյալների թիվը կարելի ասել, ցավում եմ, բայց մեկ երիտասարդով ավելացել է այս վերջի իրադարձությունները, որը փաստացի ձերբակալվեցին 3-ը, բայց նրանցից մեկը այս պահին գտնվում է կալանքի տակ և այն լրագրողի նկատմամբ, որի նկատմամբ դեռ մեղադրանքը ուժի մեջ է, սա իհարկե տեղեկատվություն որպես հնարավոր է նաև քննարկման առարկա դառնա։ Տիկին Նաղդալյան, հոյդախմբակցության ղեկավար Վահան Հովանեսյանը նույնպես կանխատեսեց, որ այս վերջին զարգացումները մեզ համար կունենան հետևանքներ և այս կապակցությամբ խոսեց այն մասին, որ մեր իշխանությունները երբեք ու երբեք ճիշտ քայլը ժամանակին չեն անում, նրանք այդ քայլը անում են ստիպված միայն ճշումներից հետո և ենթադրելով, որ հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքում կարվեն փոփոխություններ, բայց միայն դրանից հետո, երբ որ մենք այդ ԵԽԽՎ-ում այդ օրենքի հետ կապված բոլոր դժվարությունները կկրենք և պատգամավորները հերոսաբար կհաղթահարեն դրանք։ Նախ ասեմ, որ մոնիտորինգի հանձնաժողովում ձեր նշած օրակարգային 4-րդ հարցը, դա իսկապես ոչ թե զեկույց է Հայաստանի մոնիտորինգի վերաբերյալ, բայց պիտի ասեմ, կարգը այսպիսին է, որ մոնիտորինգի հանձնաժողովի այսպես ասած ներքին աշխատակարգը, ոչ թե Եվրոպայի խորհրդի կանոնակարգ, այլ ներքին աշխատակարգը ասում է հետևյալը, որ զեկույցներ են ներկայացվում, իսկ զեկույցներից մեկի մյուսի ընթացքում ընկած ժամանակահատվածում նաև ներկայացվում են տեղեկատվություններ տարածքում պետությանը, ուրեմն այդ հանրապետությունում ընթացող պրոցեսների իրավիճակի մասին։ Այնպես որ սա արդեն առաջի դեպքը չի, մի քանի անգամ եղել է, ինչպես ես հասկանում եմ, այս տարի մենք զեկույց չենք ունենա Հայաստանի վերաբերյալ, կարծում եմ, որ դա գալիք տարի կլինի, և այս ընթացքում սա այն ձևն է, որով մոնիտորինգի հանձնաժողովը կարողանում է կամ փորձում է անընդհատ ինչ-որ տեղեկատվություն ունենալ և ինչ-որ կապ ունենալ երկրի մասին, պետության մասին, այն պրոցեսների մասին, որոնք կատարվում են։ Ինչ վերաբերվում է այն մասին, որ մեզ օրենքներով պիտի ստիպեն ու հետո մենք ինչ-որ բան անենք, ուզում եմ ասել, որ հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքի վերաբերյալ որևէ օֆիցիալ նամակ, հղում, վերաբերմունք մենք Եվրոպայի խորհրդից չենք ստացել, չունենք այս պահի դրությամբ, բայց այս պահի դրությամբ աշխատանք է ընթանում այդ օրենքի վրա և ես կարծում եմ, որ բավական… Երեկ արդեն ստորագրեց օրենքը։
Եվ նկատի ունեմ, որ այդ ամբողջական նացվեց այն բոլոր առաջարկները, այն բոլոր քննարկումները, որ վերջին օրերի ընթացքում կատարվում են, եւ հիմա մեր մոտ այդ օրենքը կլինի շատ ավելի լավ դեմքով, շատ ավելի արդյունավետ կաշխատի։ Իհարկե որևէ մեկիս համար ցանկալի չէ եւ դուրեկան չի, որ անօրինական ձևով սահմանափակվեն հավաքները կամ ցույցերը, եւ կարեւորը այստեղ, ինչպես Եվրոպայի խորհրդը ժամանակին նշել է, որ մենք ունենալով բավական լավ պատրաստված օրենք նաեւ կարողանանք մեր իրականությունը կատարենք, իրագործենք օրենքին համապատասխան։ Մեր դիրքորոշումը այս իմաստով այդպիսին է։ Ես ավելացնեմ, մի թեպետ մոնիտորինգի հանձնաժողովում հարցը այդպիսի քննարկման առարկա չի դառնա Հայաստանի ժողովրդավարական ինստիտուտների, բայց այնուամենայնիվ այլ հանձնաժողովներում, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի, դա գիտության կրթության մշակույթի հանձնաժողովի ենթահանձնաժողով կա ՍԼՄ-ների, այնտեղ ես կարծում եմ, որ անպայման քննարկվի օրենքը արդեն, որը ուժի մեջ է, եւ օրենքի այդ թերի գնահատականները, որոնք նաև բացասական գնահատվեցին միջազգային հեղինակավոր իրավապաշտպան կազմակերպությունների կողմից, մասնավորապես Human Rights Watch-ի այդ նամակը արդեն իսկ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի անդամներին հասել է, բացի այդ ես կարծում եմ նաև բանաձևի նախագիծ կդրվի շրջանառության մեջ վերջերս այս դեպքերի վերաբերյալ, որը ես կարծում եմ մեր համար անընդունելի էր։ Ես այդ օրը, երբ ձերբակալում էին այդ երիտասարդներին, որոնցից մի մասին բաց էին թողել, եւ Դավիթ Քիրամիջյանը, այո, Դավիթ Քիրամիջյանը այս պայդրությամբ մեղադրյալ է եւ գտնվում է կալանքի տակ, բանտախցում, եւ իր նրա վերաբերյալ, որ սա արդեն շարունակական բնույթ է կրում, շատ ցավում եմ, բայց համենայն դեպս մեր իշխանությունների վարքագիծը անպայման այնտեղ ինչ որ փաստաթղթի տեսքով եւ քննարկման տեսքով իհարկե կընթանա, բայց կոնկրետ մոնիտորինգի հանձնաժողովի մասով կարող եմ ասել, որ շատ ծավալուն չի քննարկվի։ Անցնենք այլ թեմայի։ Տիկին Աղդալյան, ձեր գործընկերը, պատվիրակության մեկ այլ անդամ, Նաիրա Զորաբյանը ասել է, որ դատելով Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում առկա տրամադրություններից, ԵԽԽՎ բյուրոն կողմ կքվեարկի Լեռնային Ղարաբաղի հարցով ենթահանձնաժողովի աշխատանքները վերսկսելուն։ Համաձայն եք արդյոք, կիսում եք արդյոք այս կանխատեսումը։ Ճիշտն ասած, չէ ուզենատ նման կանխատեսում անել, որովհետև նախ չգիտեմ որքանով հիմնավոր է դա։ Պիտի ասեմ, որ այդ միտքը բյուրոն, եթե ուզենար դրան կողմ քվեարկեր, երևի թե մի քանի նիստ արդեն կկարող, ավելի շուտ կկարողանար դա անել, բայց չի արել։ Ուստի ես կարծում եմ, որ կան դրա համար հանգամանքներ, որոնք ետ են պահում, եւ այդ հանգամանքները բավականին ծանրակշիռ են։ Բայց այս պահի դրությամբ ասենք հետեւյալը, որ կան պայմանավորվածություններ եւ պարոն Չավուշօղլուի հետ եւ երկու պատվիրակության ղեկավարների հետ այն մասին, որ խորհրդակցությունները շարունակվելու են, կոնսուլտացիաները շարունակվելու են, եւ որքան գիտեմ, այս այցելության, այս նստաշրջանի ընթացքում օպոզիցիայի կողմից եւ մեր եւ իրենց ուրեմն ներկայացուցիչ պիտի լիներ, եւ երկու ական ներկայացուցիչներով պատվիրակությունները պիտի հանդիպում ունենային, եւ որոշումը այդ մասին, կարծում եմ, այդ աշխատանքները, հանձնաժողովի աշխատանքները վերսկսելու մասին ըստիս կարող են լինել միայն դրանից հետո, երբ որ երկու պատվիրակությունների կողմից այդ ներքին պատրաստակամությունը եւ նպատակահարմարությունը բարձրաձայնվի։ Ես ուզում եմ վերհիշեցնել, որ հունիսի 11-ին Լիմասոլում ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրամյանի եւ ԵԽԽՎ նախագահ Մևլութ Չավուշօղլուի հանդիպման մասին ըստ ազգային ժողովի տարածած հաղորդագրության իրոք պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ այս հանձնաժողովի աշխատանքների վերսկսման հարցում պետք է ցուցաբերել շատ զգուշավոր մոտեցում։ Բայց Տիկին Փոստանջան, ես ուզում եմ հարցին մեկ այլ կողմից անդրադառնալ, ինչի շեշտադրումը արել էր ազգային ժողովի արդեն նախկին նախագահ Տիգրան Թորոսյանը, նշելով. Իսկ ինչ է պատահել, իրենք այդտեղ չեն կարող Չավուշօղլուի հետ հարցերը լուծել, չեն կարող թույլ չտալ Չավուշօղլուի հետ ենթահանձնաժողովի նախագահ դառնալը, չեն կարող աշխատել, հիմա վայվու են գցել։ Նա հիշեցրել էր, որ երկու տարի այդ ենթահանձնաժողովը աշխատել է ու այդ ընթացքում որևէ խնդիր չի ստեղծվել։ Ես ցանկանա, եթե անդրադարձ կատարեմ պարոն Թորոսյանի բարձրացած հարցադրմանը,
Ապա պետք է ասեմ, որ այդ ժամանակահատվածում 2005 թվականից հետո ըստ էության այդ հանձնաժողովը որևիցե գործառույթ, որը միտված էր հենց բանաձևից բանաձևի պահանջներ, այսինքն անդամ Մինսկի անդամ երկրների պատվիրակները պետք է ներկայացնեին տարին մեկ անգամ զեկույց։ Որևիցե մի անդամ երկիր որևիցե զեկույց չի ներկայացրել։ Հետևաբար, եթե խոսում ենք այդ ենթահանձնաժողովի արդյունավետության մասին, կարելի ասել, որ նա որպես ենթահանձնաժողով անարդյունավետ է։ Եվ կարծում եմ, մեր պատվիրակության ջանքերը պետք է հենց միտված լինեն նրան, որ այդ հանձնաժողովը թե պետ ինչ որ ձևաչափով գործել է նախկինում, ի դեպ նախկինում ձևաչափը հետևյալն է եղել, ոչ թե Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերահաշողի նախագահն է ղեկավարել այդ ենթահանձնաժողովը, հետևաբար Չաուշօգլուն այդտեղ ընդհանրապես անելիք չունի, թե կուզ նա մեծ ցանկություն ունի եւ հայտարարել են, որ պետք է ես ղեկավարեմ, ինքը պետք է ղեկավարի այդ հանձնաժողովը։ Ես կարծում եմ, մեր բոլոր ջանքերը պետք է միտված լինեն նրան, որ ենթահանձնաժողովը լավ կլիներ գործեր նաեւ այսօր, ենթադրաբար եմ ես ասում, եթե այդ ենթահանձնաժողովը իրապես գործեր այն պահանջների ներքո, որը սպասվում էր 14-16 բանաձևից։ Սակայն 14-16 բանաձևի 5-րդ կետի պահանջը ըստ էության այդ տարիների ընթացքում չի եղել։ Եվ հիմա այն ինչ որ ցանկություն ունի ռեանիմացնելու Չաուշօղլին, ես կարծում եմ, դա բացարձակապես այսօր արդիական չէ, եւ դրա դեմը մենք պետք է առնենք, միգուցե կոնսուլտացիաներ պետք է տեղի ունենան, բայց ես չեմ կարծում, որ կոնսուլտացիաները պետք է տեղի ունենային այս ֆորմատով՝ Հայաստան, Ադրբեջան եւ Թուրքիայի փաստորեն ներկայացուցիչ Չաուշօղլի, որը հրապարակավ մեր հետ հանդիպման ժամանակ հայտնեց, որ ինքը ունի երկու մանդատ, մեկը Թուրքիայի պատվիրակն է, մեկը ԵԽԽՎ նախագահ լինելը, հետևաբար ֆորմատը պետք է այսպեսին լինել, որ պարտադիր պետք է մասնակցեին, եթե այդպես է, ապա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցիչներն նույնպես ընդգրկված լինեին այստեղ։ Ես որքան դեռ ասեց այն ամենը, ինչ որ ես պիտի ասեի, բայց այն ամենայնիվ լրացնելու բան ունեմ։ Ես ինքս մասնակցել եմ այդ ենթահանձնաժողով, այդ ժամանակավոր հանձնաժողովի ընդամենը մեկ նիստին, եւ կարող եմ ասել, որ դա առանձնապես նման չէր, ոչ թե նիստ, ոչ նիստեր, ոչ հավաք էր, եւ այո, լուսահոգի պարոն Ռասել Ջոնսոնն էր դավարում, որը նախագահն էր նշանակված այդ հանձնաժողովի եւ ոչ թե Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաշողի նախագահը։ Եվ Ռասել Ջոնսոնի այդ մեկ հանդիպման ընթացքում ամբողջ ջանքերը ուղղված էին մենակ մի բանի, որ երկու պատվիրակությունները կարող են գոնե ինչ որ վստահության, համատեղ աշխատանքի, համատեղ փոխհարաբերությունների բաներ ցույց տան, Պանթրոսյան մասնակցել է նույնպես այդ հանդիպմանը, որպեսզի մենք կարողանանք հուսալ, որ հնարավոր կլինի ինչ-որ ժամանակ այդ հանձնաժողովի որևէ իմաստալից արդյունավետ աշխատանքը։ Այսինքն, այնքան անարդյունավետ, այնքան անիմաստ էր, այնքան հեռու էր այդ հանձնաժողովը նրանից, որ դա կարող է իրականության մեջ գոյություն ունենալ եւ որևէ իմաստալից բան անել, որ անգամ Ռասել Ջոնսոնը առաջին խնդիր դնում էր, հələ նախ եւ առաջ սա այսպիսի ուրեմն հարցադրում կամ այսպիսի ճանապարհ հարթելը։ Այո, 14-16 բանաձևի հիմնական իմաստը վստահության միջոցների գտնելու եւ աջակցելու մեջ էր, եւ արդեն իսկ պատվիրակությունների մակարդակում երևում էր, որ այդպիսի վստահության միջոցներ դեռ գտնված չեն եւ դրանք գոյություն չունեն, այնպես որ այդ հանձնաժողովի աշխատանքը իրականում մենք բավականին այսպես ասենք անիմաստ ենք համարում։ Շատ լավ։ Իսկ ինչպես է կամ վերաբերվում նրան, որ այնուամենայնիվ 34 պատվիրակներ, տարբեր երկրների ներկայացուցիչներ հունիսին ստորագրեցին այդ Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցերով այդ ժամանակավոր հանձնաժողովի գործունեությունը ամրապնդելու մասին հրճակագիրը եւ նախապես դատապարտեցին այդ հանձնաժողովի ստեղծմանը խոչընդոտելու ջանքերը։ Բացասական եմ գնահատում եւ կարծում եմ, մեր պատվիրակությունը հենց այստեղ ուներ անելիք, որ մենք պետք է հետևողական լինեինք եւ մինչ այդ բանաձևի այդ հայտարարության նախագիծը շրջանառության մեջ դնելը, պետք է մենք էլ մեր նախագիծը ունենայինք, որը չունեինք, բացի այդ նախագիծը
որը դրված է շրջանառության մեջ հայտարարության, բավականին վտանգավոր նախագիծ է, եւ դա ոչ միայն միտված է, որ այդ բանը ենթահանձնաժողովի աշխատանքները ստեղծելուն, այլ նա միտված է, որ Մինսկի խմբի գործառույթները տեղափոխել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի դարդահերքում են, ասում են, չի, եթե դուք նայեք այդ հայտարարության տեքստը, ապա հստակ հայտարարության տեքստից 34 պատգամավորի կհասկանանք, որ դա միտված է դրան, իրենց ցանկությունն է, եւ դա իրենք չեն ցանկանում, որովհետեւ բոլոր միջազգային կառույցներում, եթե մենք հետևենք, թե ինչպես են գործում ադրբեջանցիները եւ թուրքերը, ապա մենք կհասկանանք, որ ամբողջ իրենց նպատակը հենց դա է, ամեն գնով այդ տեղափոխել այլ միջազգային կառույցներ հարցի քննարկումը, եւ մենք սրա դեմը պետք է առնենք եւ հիմնավորենք, որ ենթահանձնաժողովը, որը ենթադրվում է, որ ուզում են, ցանկություն ունեն, որպեսի գործի, դա անիմաստ ուղակի աշխատանք է։ Մեկ, երկրորդը, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը նման խնդիրների լուծման համար որևիցե փորձ չունի։ Երրորդը, մեխանիզմը, այո, մեխանիզմներ եւ մանդատ է ունի նման հարցերի լուծման համար։ Իր մանդատը մարդու իրավունքների զարգացումն է պետություններում, հարգումն է եւ ժողովրդավարական ինստիտուտների զարգացումն է։ Մինչդեռ այսօր Եվրոպայի խորհուրդը, կարելի ասել, թողելով նմանատիպ բազմահազար հարցեր, թե Հայաստանի Հանրապետությունում, թե Ադրբեջանի Հանրապետությունում, փորձում է զբաղվել մեկ այլ գործառույթով, որը իր, այո, խնդիրը չէ։ Ես կարծում եմ, որ մենք գործում ենք ոչ թե մեկ հայտարարության, կամ մեկ հայտարարությանը մեկ այլ հայտարարությունով պատասխանելու հետ, այլ մենք պետք է փորձենք հասկանանք փուլը եւ ժամանակահատվածը, որում գտնվում ենք, ինչպիսի առանձնահատկություն ունի, ըստիս ունի։ Եվ այդ առանձնահատկությունները փորձում են վերելուցել հետեւյալ կերպ։ Նախ առաջինը, մենք ունեցանք մի բավական երկար ժամանակահատված հայկական արտաքին քաղաքականության բավական լուրջ նախաձեռնողական աշխատանքների, եւ այդ ընթացքում ադրբեջանական արտաքին քաղաքականությունը զգաց, որ ինքը հետ է մնում, որ նահանջում է, պետք էր ինչ-որ բաներ ձեռնարկել։ Ըստիս մենք այսօր վկանենք այդ նոր ձեռնարկումների, թուրք-ադրբեջանական ալյանսի ուժերի միավորման եւ բազմապատկման, դնելով իրենց առաջ խնդիրներ, որպեսզի կարողանանք, այսպես ասել, ատիգրացիա, այն ինչ որ հայերը վերջին շրջանում արել են։ Այդ մեկ։ Երկրորդը, Մինսկի խմբի աշխատանքների, այսպես ասած, տորպեդահարումը եւ դրանք տեղափոխելը մի այլ ֆորմատ, դա բավական երկար ժամանակ արդեն Ադրբեջանի արտաքին քաղաքականության նպատակն է հանդիսանում, եւ իրենք շատ գործողություններ են արել այդ իմաստով, բայց ինչպես Զարուհին ասեց, իսկապես Եվրոպայի խորհրդը, խորհրդանական վեհաժողովը բոլորովին դրա հարթակը չի, նախ եւ առաջ, որովհետեւ իրավականորեն իր մանդատը հստակորեն է նշված, եւ այս գործառույթները բացարձակապես մանդատի մեջ չեն մտնում։ Եւ վերջինը, ըստիս դա եւս մեկ հնարք է, որը հենց հիմա էր պետք, որովհետեւ արչեվում Ադրբեջանի պատվիրապարտավորությունների կատարման վերաբերյալ զեկույցն է, եւ այսօր ուրեմն եվրոպական պատգամավորները եւ եվրոպական հանրությունը պիտի դուրս գան եւ ազնվորեն կլոր աչքերով նայելով բոլորի աչքերին ասեն, որ մոնարխիչեսկի մի պետությունը, որտեղ սահմանադրորեն փոխվեց դեմոկրատական կարգը եւ գոյություն ունի այսօր թագավոր, որը ուրեմն դինաստիաբար կարող է շարունակվել այդ թագավորությունը, սա համապատասխանում է դեմոկրատական նորմերին եւ ստանդարտներին։ Համաձայնեք, որ դա մի քիչ բարդ կլինի ասել։ Ուստի ադրբեջանական մշտական հնարքը բոլոր խնդիրների, բոլոր ուրեմն մեղքերը գցել հարևանների վրա եւ բոլոր պարագաներում ունենալ ընդհանրը մեկ արդարացում, որը հայտնի է, որ Լեռնային Ղարաբաղի տարածքը գրաված է, իբր թե որ մենք ունենք այսքան փախստականներ, մենք այդ ես երկար տարիներին Եվրոպայի խորհրդին խորհրդակցելու, անդամակցելու այս տարիներին բազմիցս ենք հանդիպել այդ հնարքին, ու երբ որ խոսում ես Ադրբեջանում կոռուպցիայի մասին, Ադրբեջանում դեմոգրաֆիայի մասին, ինչի մասին ուզում ես խոսել, մի խոսքով, երբ որ այնտեղ ուրեմն խնդիրներ են, այդ խնդիրները արդարացնելու կամ
այդ պրոբլեմներից խուսափելու, խուսանավելու, ինչպես կասեն, խոսքը շուրտալու միակ ձևը դա հիշել ուրեմն Ղարաբաղյան կոնֆլիկտի մասին է։ Կարծում եմ մենք հիմա այս նույն իրավիճակում ենք գտնվում։ Ես պետք է ասեմ, որ Ադրբեջանը բավականին այս շուրջ 10 տարիների ընթացքում շատ լավ գործնեություն է ծավալել Եվրոպայի խորհրդում եւ այդ իր սուտ քարոշչությունը ինչ որ չափով նաեւ այս արդյունքը տվեց իրենց համար 34 այս падգամավորները եւ այլն։ Ես ասեմ, բայց ամենա ոչ դրական, որը հարիչ է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովին, դա այն է, որ այդ Ադրբեջանի զեկույցի մեջ մեմորանդումի 18-րդ կետում նշված է, որ Ադրբեջանը չի կարում ժողովրդավարանա, քանի որ ունի բազմահազար ներքին տեղահանված անձինք։ Մեջ վերեմ այս հակամարտությունը կարգավորելու ձախողումը ազդում է պետության տարածքային ամբողջականության վրա, դեռ խանգարում է երկրում ձեռնարկված ժողովրդավարական բարեփոխումներին։ Մինչդեռ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը բազմիցս է անդրադարձել կա նախարարների կոմիտեի հանձնարարական, որ երբևիցե չի կարելի շահարկել ոչ ներքին տեղահանվածների խնդիրները, ոչ փախստականների խնդիրները, իսկ վերջերս Եվրոխորհրդարանի կողմից ընդունվել է մի բանաձև, որտեղ հստակ Հարավային Կովկասի այս նոր հարևաններ ծրագրում նույնպես ամրագրված է, որ կարող են խնդիրներ լինել տարբեր, բայց այս խնդիրները երբևիցե չի կարելի շահարկել եւ օգտագործել, որ սրանք խոչընդոտում են ժողովրդավարական ինստիտուտների կայացմանը։ Այդպես ասած 18-րդ կետի վրա, թեև դա ռեզոլյուցիայի կետ չի, ընդամենը մեմորանդումի կետ է, այո, հաշագրի կետ է, ռեզոլյուցիայում սա չկա, եւ անկեղծ ասած դրա գոյության վրա առանձնապես զարմացած չեմ։ Այ եթե դա չլիներ, բավականին կզարմանայի, որովհետեւ իսկապես իրենց գործելավոչին եւ ձեռագրին սովորել են եւ վաղուց են դիտասել, բայց զարմացած եմ մի այլ բանի վրա, որ համազեկուցողները, որոնք այս զեկույցը պատրաստել են, մի բառ անգամ չեն ասել այ այտենց հակադեմոկրատական բան փոփոխությունների սահմանադրության, որ ունեցավ Ադրբեջանը, այսինքն այս ամբողջ ուսումնասիրության մեջ իրանք չեն նկատել այդ ուրեմն փոփոխությունը սահմանադրության, եւ փորձում են, ցանկություններ են հայտնում պարտավորությունները ինչ որ կերպ գնահատել։ Ես բան չունեմ ասելու, շատ հիմա այստեղ է հայտնվել այս 18-րդ կետը, բայց սա նախապատրաստական շրջան է Ադրբեջանի այս ռազմավարության մեջ է մտնում, որ հաջորդը մտնի արդեն նախագծի մեջ։ Եվ ճիշտ եք ասում, եւ սա հենց դրա համար պետք է, այո, ունենանք նստաշրջանի ժամանակ, պիտի ասեմ, որ պատվիրակությունը պատրաստ է եւ փորձելու է դրան հակադարձել եւ փորձել միջոցներ ձեռնարկել դա, ուրեմն, տեքստում չհայտնվելու, ռեզոլյուցիայի տեքստում չհայտնվելու համար, թեև թուրք-ադրբեջանական ալյանսը ուժային քանակական բավականին մեծ, ուրեմն, ներկայացվածություն ունի խորհրդարան Եվրոխորհրդում։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկայանի տեսակետների խաչմերուկում այսօր հանդիպեցին Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում Հայաստանի պատվիրակության անդամներ Զարուհի Փոստանջյանը եւ Հերմինե Նեղդալյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։